դասախոսեք, աշխատող եք, իսկ դուք ինչ որ մանրամասների տեղ եք։ Չէ, չէ, տեղեկություն չունեմ։ Ես էլ եկել եմ, լսել եմ, տեղեկություն չունեմ, էլի։ Լսելով եմ ինֆորմացիա ստացել։ Հատվածում ինչ կա։ Քիմիկների մոտ են, կլնի, բաներ կլնի։ Տեղյակ չեմ։ Հա, տեղյակ չեմ, մետ հետո Երևա էլի։ Չէ, չէ, անուններն էլ չգիտեմ։ Ծանոթ չեմ, Բրյուսելից էլ գիտեմ, որտեղ տրակոց ա եղել, զանգել են ասում են, էդ ինչ ա եղել, ես էդ ժամանակ եմ, գիտաժողով էինք, էդ ժամանակ նոր ինֆորմացիա իմացել եմ, ստեղ համահայկական գիտաժողով ա, ես չեմ լսել, ես կենտրոնական մասնաշենքում եմ եղել։